Գագիկ Սարուկյանի ընտանիքին պատկանող Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատ ընկերության դեմ ներկայացված սնանկության երկրորդ դատական նիստին պաշտպանական կողմը շարունակեց պնդել, որևէ հիմք առկա չէ ընկերությունը սնանկ ճանաչելու համար։ Բացակայում է հատկանիշը, ուրեմն պարտականի սնանկ ճանաչելու համար։ Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատ ընկերության դեմ սնանկության վարույթ է ներկայացրել միջազգային բեռնափոխադրումներով զբաղվող Դաֆալկո Տրանսը։ Ըստ ընկերության, Ծառուկյանի ընտանիքին պատկանող Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատ ընկերությունն իրենց պարք է ավելի քան 120 միլիոն դրամ։ Ուղևորափոխադրող ընկերությունը սկսել է ապրանքներ արտահանել հիմնականում Ռուսաստանի Դաշնություն, որի արդյունքում դուրս են գրվել հաշիվ վավերագրեր, որոնք ստորագրվել և ընդունվել են պարտապան ընկերության կողմից, սակայն գումարը այդ ապրանքագրերով դուրս գրված առ այսօր չի վճարվել, ընդ որում մարտ ամսից սկսած վճարումներ չեն կատարվել, այնինչ ծառայություններից դեռ շարունակել են օգտվել։ Խմիչքների գործարանի փաստաբան Արմեն Օհանյանը հակառակն է պնդում. Դաֆալկո Տրանս ընկերությունը վճարվել է մատուցված ծառայությունների համար։ Գործակցության 10 տարիների ընթացքում փաստաբանի ներկայացմամբ Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատը միլիարդավոր գումարներ է փոխանցել բեռնափոխադրող ընկերությանը։ Դրանով էլ չբավարարվելով, այլ ընկերություններից, ում հետ որ պետք է ուղիղ գործեր կազմակերպությունները, կոմբինատը պետք է ուղիղ գործեր, այլ ընկերություններից միջնորդավճարներ են ստացվել, այսինքն ես բերել եմ, ծանոթացրել եմ, դու անում ես, դե ուրեմն այս տարբերություն մասը պետք է 10-ից եւ այլն։ Դա էլ իր հերթին, եթե մենակ այդ տարբերություն մասով հաշվարկ կատարենք, մի քանի անգամ գերազանցումը այն պահանջը, որ ներկայացալ Դաֆալկո ընկերությունը իբր կոմբինատը իրեն պարտք է։ Իրենց առարկությունը վերաբերում է նրան, որ պայմանագրով մենք ստանձնել ենք պարտավորություն բեռնափոխադրում իրականացնելու, այնինչ ըստ իրենց պնդման հետագայում տեղի ունեցել պայմանագրի փոփոխություն, բայց ես այս պահի դրությամբ կարող եմ պնդել, որ նման համաձայնագիր առհասարակ գոյություն չունի, մենք նույնիսկ ունենք այդ մասով եզրակացություն, որ ստորագրությունը մեր կողմից կատարված չէ։ Սնանկության դատարանը Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատի սնանկության վերաբերյալ որոշումը կհրապարակի հոկտեմբերի 15-ին։ Տարբեր խմիչքներ արտադրող ընկերությունը ընդգրկված է Մուլտիգրուպ կոնցեռնի կազմում, որի ղեկավարը Սեթրակ Արուստամյանն է։ Հյուսիս հարավիքրեական գործով Ծառուկյանի մտերիմ համարվող գործարանին վերջերս մի քանի մեղադրանք է առաջադրվել։ Արուստամյանը մեղադրվում է կեղծ ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու և առանձնապես խոշոր չափերի հարկերից խուսափելու, ինչպես նաև առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման համար։ Քնչական կոմիտեն միջնորդել էր կալանավորել գործարարին, դատարանը անցած շաբաթ որոշեց նրան ազատության մեջ թողնել 20 միլիոն դրամ գրավի դիմաց։